Գիտեք երբ ընդեղի ունենալու Երևանի քաղաքապետի եւ ավական ընտրությունները։ Ոչ։ Ահա մայիսի 14-ին։ Չգիտեմ։ Ի մայիսին։ Օգնետորը չգիտեմ։ Մայիսի 12-ին։ 14-ին։ Տեղյակ եք, թե քաղաքական որ ուժերն են մասնակցելու։ Ելքը, հանրապետական կուսակցությունը, ելքը եւ ինչ որ ծիրան Երկիր ծիրան։ Հա, հանրապետական կուսակցությունը, երկիր ծիրանին ու ելք դաշինքը։ Ելք դաշինքի ցալելը պարոն Մարխարյանը կամ էլ մեկն էլ կար, չգիտեմ, եթե այդպես եմ լսել։ Հա։ Քաղաքականությունը առհասարակ կողք են դրել, որտեղ ես ցավաց եմ։ Դե դաշնակցությունը հանրապետական կուսակցությունը, ինչն գիտեմ, մեկ էլ բան։ Ելքը, հա, ինչն է։ Ой, հանրապետական կուսակցությունը, по-моему, ելք դաշինքը, Բարգավաճ Հայաստանը ոնց որ թե չեր մասնակցում, էլ չեմ հիշում։ Եվ երկիր ծիրանի Զարի Փոսենջանի հետ ներկայացված է ելք կուսակցությունից Նիկոլ Փաշինյանը եւ Տարոն Մարկարյանը հանրապետական կուսակցությունից, ուրիշ չգիտեմ, ճիշտ ասեմ։ Ըստ ձեզ, որ ուժը կհաղթի եւ արդյոք մասնակցելու եք ընտրություններին։ Ես միանգամայն գոհ եմ Տարոն Մարկարյանի ղեկավարված այս ժամկետից, բազմաթիվ հարցեր են լուծվել մեր կոնկրետ մեր թաղամասում, նաեւ քաղաքում ընդհանրապես։ Իհարկե կան, չի ասի, որ իդեալական է մեր մոտ քաղաքում ամեն ինչ, բայց շատ բան կանելու, բայց շատ բան էլ արվել է արդեն։ Մասնակցելու եք ընտրությանը։ Այո, կարծում եմ։ Այո։ Որոշել եք կարծում եք ընտրելու։ Իհարկե։ Իսկ ի՞նչ է կարծում, ի՞նչ արդյունք կունենա։ Դե բացարձակ 100% պետք է լինի, ով որ հաղթի։ Այդ ընտրական գաղտնի կարդեն ջան կարող ասեմ։ Դե ինձ թվում է հիմիկվա քաղաքապետը շատ լավ բաներ արել է իր հետ։ Բայց ես ուզում եմ ելքից Նիկոլ Փաշինյանը կմասնակցեմ, իհարկե։ Ես Տարոն Մարկարյանին հարգել եմ, համակրել եմ, բայց ամեն սկիզբ նաև պետք է ունենա իր ավարտը։ Երբ ավարտը չի երևում, սկսում է մեկ ուրիշ բան ճահճացում։ Չեմ կարող ասել։ Ինձ թվում է որևէ մեկը չի կարող հստակ ասել, թե որ ուժը կհաղթի։ Չափասեմ, բայց այդ ինչ մասնակցեմ։ Չեմ ասում, սա քսի չկա։ Իսկ ի՞նչ է կարծում այն ամենայնիվ, որ ուժը կհաղթի։ Հանրապետականը բարձր։ Դե միշտ էլ տենց է լինում։